Timiga ta urma zicne, Felix Hoceliană. Ուշադրություն առաջկեր 2-ից 3-րդ գոլի հեղինակ դարձավ համար 4 Գրիգոր Հովանեսյանը։ Համար 13 Արամ Մուրադյանն ա 42-րդ րոպեին ստացավ դեղին քարտ եւ համար 6 Վիոլեն Այվազյան։ Նորից գրում են Ալաշկերտի ֆուտբոլիստները փոխանցում հետ։ Տեսեք ինչպես է խաղում հարված դեպի դարպասը Դավիթ։ Ասատրյալ նահանջել է Նահանջել է դաշտի կետրոնական հատված, շատ վտանգավոր հարված է կատարում դեպի դարպասը, մարտաշատ է մրցակցի Տուգանայի հրապարակը, 5 շիրակցի այստեղ է, շատ գեղեցիկ է, Ասլանյան փոխանցում Տուգանայի հրապարակ, կարելի է հարվածել, ուշացնում են, այո, Արտավազդ Սահակյան փոխանցում Տուգանայի հրապարակ, դարպասապա Էդվարդ Հովարիսյանը հերաշտում է գնդակը դեպի Անկյունային, շիրակ 2-ը մտցնում է գնդակը խաղի մեջ, Արման Ասլանյան Փոխանցում է կատարում Տուգանայի հրապարակ։ Փոխանցում դեպի Աչեզր։ Այստեղից կարելի արվածել, այո, ափսոս։ Ուղարկում է դեպի Ժիրայր։ Բաղդասարյանը եւ հենց այստեղ է լսվում է մրցավարի Սուլիչի ձայնը։ Ավարտված է հանդիպումը, Շիրակ 2-ը 0-2 հաշվով պարտվում է Ալաշկերտ 2-ին։